Արի ուշիր եկո սիրելի հայրենակիցներ, այժմ բավական ուշ է, բայց ես իմ պարտքը համարեցի ուղի եթեր մտնել, ինչու, որովհետև հենց այս պահին ես քիչ առաջ վերադարձա առաջնագծի մոտ հատվածներից, չբացեմ փակագծերը, ավելի շատ հարավ-արևելյան հատվածում էի, և ցավոք սրտի պետք է հայտնեմ, որ այսօր թշնամին այդ հատվածներում և այդ հատվածների մոտ տեղերում նորից սատրանքի դիմեց, նորից կրակեց մեր դիրքերի ուղղությամբ, և ցավոք սրտի ունեցանք պաշտոնական տեղեկություններով. Ես փոխանցում եմ զուտ պաշտոնական հաղորդագրությունը 3 զով. Ադրբեջանը այս անգամ կիրառել է ոչ միայն ականանետեր, այլև նույնիսկ հրթիռահրետանային որոշ կայանքներ, հրթիռահրետանային միջոցներ. Բայց դա ընդամենը մեկ հատվածում է եղել, և թեպետ որոշակի տեղեկատվություն տարածվեց, որ առաջնագծով մեկ Ադրբեջանը ինչ-որ, իրականում ընդամենը մեկ հատվածում է եղել, ավելի կոնկրետ Ջերմուղի մոտակա հատվածներում է եղել։ Սիրելի հայրենակիցներ, բայց պիտի ձեզ խնդրեմ, հերթական անգամ խնդրեմ, հուճապի չմատնվել, պետք է նշեմ, որ ցավոք սրտի, այո, մենք ունենք զոհեր, բայց հայկական կողմը մեր զորքը այս անգամ ևս իրեն բավական արժանապատիվ կերպով պահեց, և հայկական կողմի պատասխան գործողությունների հետևանքով կամ շնորհիվ թշնամին այս պահի դրությամբ արդեն ունի մոտավորապես 22 մարդկային կորուստ։ Իհարկե, մեկ հայ զինվորի կյանքը 100 թուրքի կյանք արժի, բայց մի բան է, երբ թշնամին գործողություններ է կատարում, սատրանք է կատարում և մնում է անպատիժ, այլ բան է, երբ որ հայկական կողմը կարողանում է պատասխան գործողությունների դիմել։ Այսօր մենք կարողացանք գործընկերներից և ընկերներից հետ անհրաժեշտ որոշակի քանակության առաջնագծի կահավորման որոշակի ապրանք հասցնել, և անմիջապես հասցնել այն զինվորներին, ովքեր դրա անմիջական կարիքն ունեն, ինչպես առաջին գծում, այնպես էլ երկրորդ գծում։ Չմոռանանք, որ պակաս կահավորման և վերազինման անհրաժեշտություն չի երկրորդ գիծը ևս, և դա ևս պատշաճ կերպով համալրվում է, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր այն հայրենակիցներին, ովքեր օգնում են իրենց միջոցներով, որպեսզի հնարավոր լինի և առաջնագիծը, և երկրորդ գիծը համալրել անհրաժեշտ ամեն ինչով։ Սիրելի հայրենակիցներ, անհրաժեշտություն է նշել, որ որևէ կերպ չի կարելի թուլանալ և հիշել բանակի առաջնագծի մասին միայն այն ժամանակ, երբ որ թշնամին հարձակվում է։ Մենք ցավոք սրտի դեռ երկար ժամանակ, շատ երկար ժամանակ, գուցե տարիներ շարունակ, ել չեմ ասում տասնամյակներ շարունակ, մենք ապրելու ենք այս իրավիճակում։ Եվ որքան էլ մեզ Հայաստանի այսօրվա իշխանությունները համոզեն, թե գիտեք, խաղաղության պայմանագիր ստորագրենք և ամեն ինչ լավ է լինելու, վստահ եղեք, որ ոչինչ լավ չի լինելու այլևս։ Եվ քանի դեռ Ադրբեջանի մռութը չի ջարդվել, կտուցը չի քսվել գետնին, և քանի դեռ Ադրբեջանը չի հեռացել գոնե այն հատվածներից, որոնք մեզ համար ապահովում են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ռազմավարական անվտանգությունը, մեզ համար ոչինչ լավ չի լինելու։ Ես կարող եմ ասել, որ այն հատվածներում, որտեղ ես այսօր եղել եմ, բավական լավ է մեր վիճակը, այսինքն ապահովված են և ընթացքում
վերազինվում են անհրաժեշտ ամեն ինչով, եւ այդ առումով ես կարող եմ ասել, որ ինքս էլ ոգևորված եմ։ Թույլ տվեք չնշել կոնկրետ վայրեր։ Ամենայն դեպս կարող եմ նշել առնվազն մի քանի վայրերում մեր զորքը ապահովված է, ինչպես զենքով, այնպես էլ ծառայության համար, առաջնագծի պահպանության համար անհրաժեշտ կահավորումով, ինչը լավ է։ Բայց, սիրելի հայրենակիցներ, չպետք է թուլանալ և պետք է շարունակել զորքի և առաջնագծի և երկրորդ գծի վերազինման աշխատանքներ։ Միևնույն ժամանակ շատերի մոտ հարց է առաջանում, թե ինչ է անում Ադրբեջանը։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանը ամեն կերպ Թուրքիայի աջակցությամբ հիմա ձգտում է մեզ հասցնել մի իրավիճակի, սա ընդհանուր առմամբ հայկական հանրության նկատմամբ առաջին հերթին տեղեկատվական ահաբեկչություն է։ Փորձում են մեզ հասցնել մի այնպիսի հոգեբանական վիճակի, որ հայերը, հայ հանրությունը, լինի Հայաստանի թե Սփյուռքի, ձեռքերը այսպես վեր բարձրացնի և ասի, Նիկոլ Փաշինյան, ստորագրիր այդ անիծյալ փաստաթուղթը, որպեսզի մենք ապրենք հանգիստ, բայց մենք հանգիստ չենք ապրելու, սիրելի հայրենակիցներ։ Մեր զավակները կշարունակեն զոհվել այնքան ժամանակ, նույնիսկ փաստաթուղթ ստորագրելուց հետո, քանի դեռ մենք անհրաժեշտ և կարևոր պատասխան չենք տվել թշնամուն։ Իսկ այդ պատասխաններից մեկը այսօր հայ զինվորները տվել են։ Այսօր հայ զինվորները արևելյան առաջնագծում բավական կոշտ պատասխան են տվել թշնամուն, և թշնամին ունի 20-ից ավել մարդկային կորուստ։ Ես չեմ ասում զոհ, որովհետև թշնամուն զոհ չի, թշնամուն սպանված է։ Եթե հայ զինվորին հնարավորություն տրվի, հույլ տրվի, պատշաճ կերպով, անհրաժեշտ ամեն կերպ պատասխանել թշնամուն և ջարդել թշնամուն մռութը գոնե առաջնագծում, հավատացեք, որ տևական ժամանակ կլինի այդ խաղաղությունը։ Իսկ քանի դեռ մեր զինվորին տարբեր կերպ հրահանգում են չկրակել, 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 հավատացած եղեք, որ թշնամին ավելի շատ է կրակելու։ Ամենայն դեպս, հիմա մի քանի ճակատով, մի քանի ֆրոնտով աշխատում են առաջին հերթին ոչ այնքան մեր զորքի դեմ, որքան հայ հանրության դեմ։ Մի կողմից դիվանագետներն են շրջում Հայաստանի տարբեր մարզերում և փորձում են համոզել հասարակական կազմակերպություններին, տեղական իշխանություններին, հանրության ակտիվ մասին, թե եկեք բոլորդ, եկեք այն եզրահանգման և Հայաստանի իշխանություններին ստիպեք, որպեսզի ստորագրեն այդ փաստաթուղթը։ Տպավորություն է, որ Հայաստանի իշխանությունները չեն ուզում ստորագրել և պետք է հանրությունը պարտադրի։ Այնինչ իրականում Հայաստանի իշխանությունները երկու ձեռքով հիմա էլ պատրաստ են ստորագրել այդ խայտառակ խաղաղության պայմանագիր կոչվածը, բայց ճնշումների են ենթարկվում հայ հանրության կողմից, որպեսի չստորագրվի։ Հիմա իհարկե ձեզանից շատերը կարող են հարց տալ, թե դա ինչ փաստաթուղթ է։ Դա մի փաստաթուղթ է այդ խաղաղության պայմանագիրը, այդ մասին ես պարբերաբար խոսում եմ և ձեզանից շատերը գուցե թե հիմա արդեն անգիր գիտեն, բայց չեմ զլանա ևս մեկ անգամ ասել։ Հայաստանը ճանաչելու է այդ փաստաթղթով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդ թվում Արցախը Ադրբեջանի կազմում։ Այսինքն Հայաստանը հրաժարվելու է Արցախից։ Երկրորդը, Հայաստանը Ադրբեջանին է հանձնելու մի քանի ռազմավարական ճանապարհներ, անունը դնելու են ճանապարհ, բայց դրանք լինելու են միջանցքի կարգավիճակով, որովհետև դրանց անվտանգությունը սպասարկելու են, ապահովելու են երրորդ երկրի, այլ երկրի զինված ուժեր։ Դա կարող են լինել կամ ռուսները, կամ Թուրքիայի զինված ուժերը։ Երկու դեպքում էլ որևէ տարբերություն չկա, այդ ճանապարհները մերը չեն լինելու։ Մեկը, երկուսը Սյունիքի մարզում են, Սիսիանի հատվածում, Անգեղակոտի և Մեղրիում, երրորդը Գեղարքունիքի մարզի Վարդենիս Մարտունի բնակավայրերով է անցնելու և Գեղհովետով բարձրանալու է Վարդենյաց լեռնանցքով, Սելիմի լեռնանցքով, հասնելու է Եղեգնաձոր և հասնելու է մինչև Երազգ։ Այսինքն սա նշանակում է, որ այսքան հատվածները փաստացի դառնալու են միջանցք։ Եվ երրորդը,
Հայաստանը ըստ այդ պայմանագրի պետք է հրաժարվի սեփական բանակից, կազմալուծելու է բանակը եւ զինաթափվելու է։ Լևոն Տեր-Պետրոսյանը այն ինչի մասին ասում էր կապիտուլյացիա, հենց դա է, Հայաստանը ենթարկվելու է կապիտուլյացիայի եւ ունենալու է սահմանափակ թվով, շատ սահմանափակ թվով թեթև զինված, միայն ավտոմատներով զինված ուժեր, ինչը մեզ համար նշանակելու է կործանում։ Եվ գիտեք, սիրելի հայրենակիցներ, այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո Հայաստանը այլ բան չի մնում անելու, քան հրաժարվել սեփական անկախությունից, որովհետև զենք չունեցող, զորք չունեցող երկիրը ոչ մեկին և ոչ մի բանի պետք չի։ Հավատացած եղեք, իդեպ, և իդեպ կարող են դա հաստատել նաև այն մարդիկ, որոնց հետ հանդիպում են ՄԱԿ-ի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի դեսպանները և պաշտոնյաները, ասում են, ստիպեք Հայաստանի իշխանություններին, թող ստորագրեն այդ փաստաթուղթը, թե ու թիկունք կանգնեք Հայաստանի իշխանություններին, թող ստորագրեն այդ փաստաթուղթը, որից հետո կարող եք հանել վռնդել Նիկոլ Փաշինյանին, որովհետև նա այլևս պետ չի լինելու միջազգային հանրությանը։ Ճիշտ են ասում, որովհետև այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո Հայաստանը այլևս որպես այդպիսին միջազգային իրավունքի սուբյեկտ լինել չի կարող, և Հայաստանը դառնալու է ֆուտբոլի գնդակ։ Եվ ահա այստեղ է, որ Ադրբեջանը պարբերաբար փորձում է իր հերթին սադրանքի գնալ, փորձում է կրակել, փորձում է սպանել հայ զինվորին, որպեսի հասարակության, հայ հանրության մեջ ավելի ու ավելի խորանա այդ խուճապը, չլինի միասնականություն հայրենիքի, ազգի, պետականության, սահմանների առումով, և ի վերջո ինչը կբերի նրան, որ ժողովուրդը կասի, «Տո տվեք, ամեն ինչ տվեք, մենակ թե էլ կռիվ չլինի»։ Բայց վստահեցնում եմ ձեզ, որ կռիվը ավելի է լինելու, և արդեն մեր տներում է լինելու, արդեն ոչ թե առաջնագծում է լինելու, այլ մեր տներում։ Այսպիսով, սիրելի հայրենակիցներ, ես ձեզ կարող եմ հավատացնել մեկ բան, որ ես շատ ոգևորված եմ հայ հանրության միասնականությունից։ Միայն այն, որ առաջնագծի համար հավաքվող, ես իդեպ ասեմ, ամենաքիչ բանն է, որ անում եմ առաջնագծի համար, և շատ հաճախ ես ուղղակի փորձում եմ մեր հայրենակիցներին կապել գործանողների հետ, այսինքն ես ինքս քիչ եմ գնում առաջնագից, քիչ եմ գնում երկրորդից, ես ավելի շատ փորձում եմ կապող օղակ լինել, և պետք է ձեզ վստահեցնեմ, որ հարկ ու պատիվ իրականում մեր հայրենակիցներին, որոնք ամեն կերպ աջակցում են մեր բանակին։ Եվ սա է, որ խանգարում է Հայաստանի իշխանություններին, և խանգարում է մեր թշնամիներին, խանգարում է Եվրոպային, որպեսզի ստիպեն, համոզեն և իրականացնեն այն գործողությունները, որոնք պիտի իրականացնեն, նախատեսված է։ Այսինքն Հայաստանի այդ խաղաղության, իսկ իրականում կապիտուլյացիայի պայմանագիրը Ադրբեջանի հետ։ Եվ հիմա նպատակը այն է, որ ուղղակի այնպես անեմ, որ հանրությունը կտրվի բանակից, և նաև դա է նպատակը, դա է միջոցներից մեկը, սիրելի հայրենակիցներ, որ շատ հաճախ հիմա իր համացանցում տարածում են տարբեր տեղեկություններ, թե ամեն ինչ արվում է բանակի համար, մարդիկ, որոնք փորձում են օգնել բանակին, դրանք, չգիտեմ, խաբեբաներ են, և այլն, և այլն։ Սիրելի հայրենակիցներ, բանակի համար, այո, մեր հանրությունը ամեն ինչ անում է, պետք է ասեմ, որ պաշտպանության նախարարությունն էլ որոշ բաներ անում է, չբացեմ փակագծերը, բայց այն, ինչ անում է մեր հանրությունը, անսահման շատ է գնահատվում բանակի կողմից, և մեր զորքը անսահման շնորհակալ է մեր հայրենակիցների արածի համար։ Եվ ամեն ինչ, հատկապես տարբեր մարդկանց, տարբեր նախաձեռնությունների կողմից, որ արվում է, ես չեմ կարող իհարկե բոլորի կողմից երաշխավորել, բայց կարող եմ մի քանիսը նշել, օրինակ այն ինչ կազմակերպում է Կարեն Հովանիսյանը, այն ինչ կազմակերպում է Տիգրանը Մաթևոսյան, այն ինչ կազմակերպում է Բարի Մամա հասարակական կազմակերպությունը, և այլն, կան, շատ կան, գոնե ես կարող եմ մի քանիսը նշել, որոնք միանշանակ տեղ են հասնում։ Եվ սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, շարունակեք հատկապես անվադողերի հավաքագրումը, և շարունակեք վրանների, քնապարկերի հավաքագրումը,
չեմ կարող հստակ մանրամասն ասել, թե դրանք ինչ նշանակություն են ունենում, որովհետև հենց հիմա գիտեմ, որ նաև թշնամու կողմից են սա դիտում, բայց դրանք կարևոր նշանակություն ունեն առաջնագծի կահավորման առումով. Այսքանը սիրելի հայրենակիցներ, վաղը ևս ես համար կարևոր օր է լինելու, ես շնորհակալ եմ բոլոր այն հայրենակիցներին, որոնք մեծ ներդրում ունեցան և շարունակում են ունենալ վրանների ձեռքբերման համար. Ես առանձին ներդրումներ անողներին, մարդիկ, որոնք ուղարկում են վրանները կամ բարի մամա հասարակական կազմակերպությանը կամ այլ կերպ ուղարկում են ֆինանսական աջակցություն, դրանց յուրաքանչյուր ձեռք բերվող վրանի, քնապարկի կամ այլ իրի համար առանձին տվյալ անձին հաշվետվություն է ներկայացվում տարբեր նախաձեռնությունների կողմից. Այսքանը սիրելի հայրենակիցներ, լավ մնացեք և ամենակարևորը մեր բանակը ուժեղ է և կանգնենք մեր բանակի կողքին, որպեսի Հայաստանը կարողանա պահել իր անդությունը։ Շնորհակալ եմ, բարի գիշեր։